is the power of a god. Բարև ժողես, դուք գտնվում եք Spectra Phantom YouTube-յան ալիքում, ձեր հետ եմ ես, Spectran ու այսօր մենք ունենք 37,000 UC-ից ավելի UC, համարյա 40,000 UC ժողովուրդ, իմիջայլոց UC-ները գնել եմ մեր գլխավոր հովանավոր ARM PUBG Shop Instagram-յան էջից, որի համար շնորհակալություն ենք հայտնում այդ էջին, ձեզնից յուրաքանչյուրը իմ պես կարա այդ էջից UC գնի հանգիստ, հեշտ հարմար, առանց բանկային քարտի, հետևաբար բոլոր նրանք, ովքեր բանկային քարտ չունեն, բայց ուզում են UC առնեն, այս էջը ձեր համար ամենալավ, ամենաճիշտ էջն է ժողովուրդ, խի, որովհետև փորձառու է, Հայաստանում համար մեկն է, ու սենց ասեմ ժողովուրդ, արդեն 8 ամսից ավել է ինչ այդ էջը կա, աշխատել է, աշխատում է ու պետք է աշխատի, так что արխային բոլորդ կարա գնաք առանց մի վարքյան մտածելու, եթե UC-ա պետք առնեք։ Մեկ էլ վերջում ուզում եմ ասեմ, որ այդ էջի լիքը fake էջեր կան, դրա համար որպեսզի չխափնվեք ու հենց օրիգինալ էջ մտնեք, իմ վիդեոյի տակ էլի եմ ասում, էջի լինքը կա, վրան սխմեք ու ավտոմատ տեղափոխվեք հենց օրիգինալ ARM PUBG Shop Instagram-յան էջ։ Միանգամից բացում ենք ռուլետկան, հա, այստեղ ռեկլամն է միանում, ժողովուրդ, չգիտեմ, պրապուստից չեմ սխվում, ով տեսել է, ով չի տեսել, թոտենա։ Կարճ ասած, այս ընթացքում համ էլ փորձեմ ժամանակի մեջ տեղավորվեմ, ասեմ խիա վիդեոս ուշ գցվե YouTube-յան ալիք։ Ես նախորոք մտածված վիդեոն նկարել եմ հենց ռուլետկայի առաջին իսկ օրը, բայց գցելու եմ ուշ։ Խի, որովհետև ռուլետկայի առաջին իսկ օրը մեր յութուբերների 90-ից 95%-ը հենց այս ռուլետկայի հետ կապված վիդեո է գցելու։ Ես չեմ ուզում ձեր գլուխը շատ ծանրաբեռնվի այդ հարցով, դրա համար մի երկու օր ուշ կգցեմ, որ հանգիստ ներվերով նստեք իմ վիդեոն նայեք։ Так, ռեկլամի մասին խոսք չկա, ուղղակի շատ ընտիր են սարքել, միֆիկներն էլ вообще մեկը մեկից կայֆ։ Այս ձենը դզեց, այսօր մտանք ու այս ձենով սենց ռուլետկեն բերեց, այս պահը շատ կայֆ էր, չգիտեմ ում դուր է գալի, ում դուր չի գալի, թո դուր չկա, պրոբլեմ չկա, ինձ դուր է եկել։ Հա, ես մի ամի շուտ իմացել եմ այս միֆիկների մասին, դրա համար ինչ-որ տենց նայելու բան չկա, սխվում ենք ու միանգամից առաջի 10 հատը ֆրցնում ենք։ Շատ արագ է պտտում, ժողովուրդ դզեց։ Համեմատած սրանից առաջվա բոլոր ռուլետկաների հետ, շատ արագ է պտտում։ Ես դաժե ինչ-որ չեմ հասցրել բան ասեմ, բայց արդեն 10 հատ պտտես պրծապեսի, դաժե լավ է։ Հավատացեք լավ է, որովհետև այն ռուլետկան, որը որ դանդաղ է պտտում, ասենք, սենց նայելուց արդեն հոգնում ես, արարում ես, անդադ ուզում ես պրապուսկ սխմես։ Իսկ ստեղ կարանք դաժե պրապուսկ չսխմենք, չնայած ես ինձ ճանաչելով, ես հաստատ գիտեմ, որ մի պահ է գալու, որ էլի պրապուսկին լավ չեմ խոստանում, որ այս անգամ են բան Պոսեյդոնի ռուլետկի պես անդադ պրապուսկ կսխմեմ, բայց ստել մեկ պրապուսկ կսխմեմ։ Լավ, մինչև հիմա տվել է կոպեկներ ու կարտոչկեք։ Դա երևի ինչ-որ զեղչի կարտոչկաներ է, դրանից ես հələ որ այդքան է նորմալ գլուխ չեմ հանում, մենակ գիտեմ, որ ինչքան շատ այդ կարտոչկեքից կա այնքան լավ, որովհետև իրանք քո այդ պտույտները զեղչում են, հետևաբար դու ավելի քիչ UC-ով ես պտտում այդ 10 պրակրուտը, ոբշեմ գլուխները չցավացնեմ, բերեք սենց անենք։ Շատ երկար չխոսամ։ Հենց այստեղից էլ վիդեոն արագացրած տենակ, հենց ինչ-որ հետաքրքիր բան կտա, վիդեոն կդանդաղի նորմալ արագությամբ կտենակ, որովհետև հայես էլի կարամ շատ խոսամ, բայց ես չեմ ուզում ձեր ժամանակը շատ խլեմ, որովհետև UC-ները շատ է, այսի շատ ենք պտտելու։ Ավելի լավ է հենց այստեղից արագացնենք։ Վсё, գնաց։ Կասկա, առաջին լեգենդար կեն, հետաքրքիր կասկա է, կոլեկցիայի համար չի խանգարում, պլյուս եւս մի լեգենդար կա ինվենտարում, բայց ափսոս իմ ճաշակով չի այդքան էս կասկեն, ես ավելի սիրուն կասկեք ունեմ քան թես, բայց էլ եմ ասում, կոլեկցիայի համար չի խանգարում, շարժվում ենք առաջ։ Ժող ջան, առիթից օգտվեմ, մոնտաժի ընթացքում եմ այս ձենս ավելացրել, դրա համար հիմա ինձ չեք տենում, բայց ձենս լսում եք, ինչ եմ ուզում ասեմ։ Ձեր համար դժվար չի, իմ համար հաճելի է ու ինձ մոտիվացնում է, երբ դուք վիդեոն լայքում եք, так что խնդրում եմ, լայքեք, նոր շարունակեք նայել։ Սքարելը, երկրորդ լեգենդար կեն ու միանգամից սքարելը, ժողովուրդ, ես ուղղակի խոսքեր չունեմ, ընտիր սքարելա, ասենք ես ունեմ սքարելի սկիններ, բայց էսի ուղղակի մանրալությունը ալստեն նայեք, ես ինչ գանձությունը։ Էսի ուղղակի պետք է ուլուչայմի զենքլներ, լուրջ եմ ասում, շատ սիրուն է։ Ուղղակի խոսքեր չունեմ։ Շնորհավորում ենք, եւս մի հատ լեգենդար կա, գումարվեց մեր ինվենտարին ու շարժվում ենք առաջ։ Արդեն 5000-ից ավել UC ենք ծախսել այս ռուլետկայի վրա, բայց հələ միֆիկի հոտե չի գալի։ Ես չգիտեմ, բոլոր միֆիկները կկանենք անենք։
PUBG-ն ինձ լսում է, ժողովուրդ, ես խոսում եմ ու ինքը ինձ լսում է, ինքը ինձ արձագանքում է, ուղղակի ասում է ան, բեկալ, միֆիկ։ Չէ, դուք տեսաք, ես միֆիկի մասին սկսեցի խոսալ ու ինքը միանգամից ինձ միֆիկը տալի։ Ճիշտ է, գլուխ տվեց, շորջ տվեց, բայց մեկա, հիասքանչություն։ Ես մեկա այս գլուխը, եթե չտար, պետք է կոպեկով առնեի, որովհետև ինձ դուր էր եկե։ Շատ կայֆ, ամենաառաջին միֆիկը հենց էդ է տալի։ Ես նրանցից չեմ, որ միֆիկ գլխի համար շատ կբողոքի, հա, կարող է բողոքի, բայց մի քիչ ավելի հաճելի կլներ, որ շորը տար ոչ թե, բայց էս էլ է լավ։ Ոչմ գլուխների չցավացնեմ, շարժվում ենք առաջ։ Իմիջայլած այս ռուլետկեն շատ լավ է, որ կրկնվող սկինները ավտոմատ ինքը դառնում է կոպեկ ու այդ կոպեկները ավելի հեշտ է հավաքել դրա շնորհիվ, հետո պակասող միֆիկների կարանք կոպեկով առնենք, կոպեկները ավելի շատ կլինի, որովհետև ոնց որ դուք գիտեք, մենք ունենք PUBG Mobile-ում լիքը ռուլետկաներ, որտեղ կրկնվող սկինները ուղղակի քո ինվենտարում չգիտես խի հավաքվում է ու դու էդի կարաս փոխես ընդամենը սերեբրոյի հետ։ Բայց էսի ավելի լավ որոշում է, որովհետև սենց կոպեկները էլի եմ ասում շատ հեշտ է հավաքվում։ Իսկ այն ռուլետկաներում, որտեղ կրկնվող սկին ուղղակի քո ինվենտարում կրկնվում է, ուղղակի մեկի տեղը 2 կամ 3 հատ ունես, հետի այդ ռուլետկաներում կոպեկ հավաքելը շատ դժվար է, հետևաբար հետո միֆիկը եթե ուզենաս առնես, հետի ավելի թանկ է քո վրա նստում։ Այսքան բանը ասում էի նրա համար, ժողովուրդ, որ նախ ռազրաբոտչիկներին ռեսպեկտ, որ այս անգամ սենց են սարքե ու մեկ էլ ձեզ սենց մի հատ խորհուրդ, եթե դուք ռուլետկա սենց թենես ֆրցնելու եք, ուղղակի չգիտեք, էսի ֆրցնեք, թե սպասեք ուրիշ ռուլետկայի, այդ ուրիշ ռուլետկեն կարող է այդ հնարավորությունը չունենալ։ Տեսակ, մոլոտովը երկրորդ անգամ տվեց ուղիղ 30 հատ կոպեկ, միանգամից, ոչ թե սերեբրո։ Էսի արժի ֆրցնել, որովհետև ստեղ միֆիկները ձեր վրա ավելի էժան է նստելու։ Էլի եմ ասում, եթե մտածում եք, էսի ֆրցնեք, թե սպասեք ուրիշ ռուլետկայի, այն ուրիշ ռուլետկայում այս հնարավորությունը կարող է չլինի ու ընդեղի միֆիկները ձեր վրա ավելի թանկ նստի։ Так что եթե ստեի միֆիկները ձեզ դուր եկել է, ուզում եք անեք ու ֆրցնելու եք, ռուլետկա սենց թենեց, խորհուրդ եմ տալի, մինչև ռուլետկայի ավարտվելը, հենց այս ռուլետկան ֆրցնեք։ Ու եթե նենցա ձեր բախտը բերի մինչև այդ օրինակ, եթե պետք է ինչ-որ միֆիկ առնեք 600 կոպեկ եք հավաքում, մինչև այդ ընթացքում մի հատ ինքը միֆիկ տա ռուլետկայից պրոստը, դա շատ գազանություն կլինի։ Տեսեք, խոսքից վրա ես չգիտեմ, որ երրորդ մոլոտը տվեց։ Տեսեք, էլի առանց բացառության ուղակի։ Ինքը դառնալու է կոպեկ, տեսեք, ու 30 հատ կոպեկ։ Սրա շնորհիվ էլի եմ ասում, շատ արագ ու շատ հեշտ դուք կարաք ձեր ուզած միֆիկի համար կոպեկ հավաքեք ու շատ էժան այդ միֆիկը առնեք։ Ու եղավ այն, ինչից որ ես ամենաշատն էի խուսափում, տվեց այս հիմար սունկեն։ Արա, ինչի՞ս է պետք։ Ժողովուրդ չէ էլի անկեղծ, ինչ է ինքը իրանից ներկայացնում։ Ումա պետք էտի։ Այս ռուլետկայի հետ ընդհանրապես ինչ կապ ունի այդ սունկեն։ Մի հատ սիրուն սունկա սարքեին էլի։ Չգիտեմ։ Այս լոմի սկինը շատ սիրուն հետաքրքիր սկին է, յուրահատուկ։ Ես ուրախ եմ քո համար, որ դու իմ ինվենտարում ավելացար եղբայր։ Так, ժողովուրդ, ստեղ մենք ունենք գարանտիրованный լեգենդար էգ հանում ենք հերթով, մոլոտով 30 հատ կոպեկ դարավ,
էսի 20 հատ ու ինչա տալի։ Տալիս է էսի 45 հատի հետ է փոխվում, դզեց։ Էսի լա 45 հատի հետ փոխվում։ Հայնի մոլոտով 30 ժողովուրդ։ Տեսակ ինչ կատարվեց։ Համարյա 200 հատ կոպեկ ուղակի օթից։ Այս ռուլետկեն այդ տեսեք ինչ հնարավորությունները տալի։ Չէ դուք պատկերացրեք, ուղակի հաշվեք 200 կոպեկ համարյա ուղակի օթից տվեց։ Եթե հաշվենք, որ 300 կոպեկով դու արդեն կարաս միֆիկ վերցնես Abmennikum, ճիշտ է գլուխ կլինի միֆիկ ոչ թե շոր։ Շորը 600 կոպեկը։ Բայց մեկը էսի ուղակի չգիտեմ։ Հիասքանչ մի հատ ռուլետ կայա ու ես շարունակում եմ ասել, որ խորհուրդ եմ տալի ուղղակի բոլոր նրանք ովքեր ռուլետկա պետքա ֆրցնեն, հենց այս ռուլետկան արժի ֆրցնել ժողովուրդ։ Իհարկե որոշողը դուք եք, որ ռուլետկան եք ուզում ֆրցնել, բայց էլ եմ ասում, էսի ուղղակի հանցագործությունը չֆրցնել է։ Այստե ուշադրություն, եթե իհարկե գիտես, որ պալյուբոմու ինչ-որ ռուլետկա ես ֆրցնելու PUBG-ում։ Լսեցիք, չէ՞ ինչ եմ ասում։ Բոլոր նրանք, ովքեր չեն պատրաստվում ռուլետկա ֆրցնել, ձեզ ոչ մեկ բան չի ասում, պրոբլեմ չկա։ Խոսքս վերաբերում է նրանց, ովքեր ընդհանրապես պրոստը ուզում են ֆրցնել։ Լավ, ժողովուրդ, սենց մի հատ բան կա, այս ընթացքում սերեբրոյով, BP-ով, աջիով պտտելու հնարավորություն է իմ մոտ ավելացել։ Դրանք կարտաշկեքի շնորհիվ է ավելացել, եթե ուշադիր լինեք, տենում եք այն յուսիների կոմը, ձախ կոմը գրած է։ Ես երևի ծախսեմ դրանք այդ հնարավորությունները։ Մի հատ տենանք տենց ինչ կտա։ Հենց հիմա օրինակ ես կարամ 100 սերեբրոյով ֆրցնեմ։ Տենանք ինչ կտա։ Կոպեկ տվեց։ Պրոբլեմ չկա։ Շարժվում ենք առաջ։ Այսինքն հնարավորություն էլ ունի։ Էլի 100 սերեբրո։ Տալիս է կոպեկ։ Ոչինչ, հաջորդ ենք ֆրցնում ու էլի կոպեկ, էսի ուրիշ կոպեկ է, բայց 15000 BP հիմա ուշադրություն։ Տարբերություն չկա, էլի կոպեկ է տալ 25000 BP-ով ենք ֆրցնում։ Էլի ես հիմար կոպեկներից 200 սերեբրո արդեն ստավկեքը բարձրանում է քիչ-քիչ։ Էլի կոպեկա տալի, բայց մեր մոտ ստավկեքը բարձրանով էս կոպեկա տալի մեկը։ Էսի ավելի վատ, չնայած չէ, կարողա պետք գա։ Չեմ հավատում։ Ֆոխ, հորը սարև, ժողովուրդ դուք տեսաք ինչ եղավ հենց նոր։ Այսքան յուսի ծախսեցի ինքը մենակ միֆիկ գլուխ տվեց։ Ես սկսեցի ֆրցնել իմ սերեբրոյի BP այդ հնարավորությունները ու 300 սերեբրոյով անեցի միֆիկ շոր։ Ժողովուրդ իր էմոցիայով, բանով տեղը տեղին։ Էսի խայտարակություն է ուղակի։ Չգիտեմ ժողովուրդ, ուղակի ես բառեր չեմ կարող գտնեմ այս հիմարությունը բնութագրելու համար, ասենք ռազրաբոչիկների գլուխը հողես, գլուխը գովաս, գլուխը ծխես, գլուխը ջարդես, ինչ անես, այդքան յուսի ես ծախսում, չի տալի հետո ռուկ սերեբրոյով տալի։ Երկրորդ միֆիկ շորը, երրորդ միֆիկը, բայց երկրորդ միֆիկ շորը։ Չեմ հավատում, ժողովուրդ, ես գիտեք ինչա նշանակում։ Չէ դուք գիտեք ես ինչա նշանակում։ Այս նշանակում է, որ 2 հատ շոր մենք արդեն պրոստ ռուլետկայից ենք ստացել, իսկ այն 2 հատ շորը մենք կարանք պրոստը հենց հիմա գնանք ու Abmennikum փոխենք։ Ես ասեմ ավելին ժողովուրդ, ոչ միայն մենք կարանք 2 հատ շոր, այլ նաև մեր յուսիները երևի կհերիքի, որ կոպեկները ավելացնենք 1500 կոպեկից կոպեկ ունենանք, լավ ավել պետք չի։ Մի հատ գլուխ էլ ավել բեկալենք։ Հա դուք ձեզնից շատերի համար երկրորդ անգամ միֆիկ շոր տվեց, բայց շորը չէ գլուխը, բայց կրկնվող, արա խի կրկնվար, արա ես զարա ուրիշ լներ էլի, չկրկնվեիր, մի հատ միֆիկ ավել լներ ակաունտիս մեջ, սենց փորդ կծակեր էդ մի հատ միֆիկը, հա? Լավ, եթե անկեղծ ես բողոքելու տեղ չունեմ ժողովուրդ, ես անկեղծ պատկերացնում եմ ինչա կատարվում ուրիշների մոտ, ես ուղղակի իմ սեփական փորձից գիտեմ, որ եթե ինձ օրինակ տվել է 2 հատ շոր, այս երրորդ շորն ենք առնում, շնորհավոր, 2 հատ շոր, մի հատ գլուխ, մեկ էլ մի հատ է գլուխ կրկնվել է, դա այն ուրիշների մոտ 3-4 հատ գլուխ է տվել, վсё, ես պրոստը էդի պատկերացնում եմ։ Ես պատկերացնում եմ մարդու ցավը, ում մոտ 3-4 հատ գլուխն է սաղ կրկնվել է անընդհատ։ Ու 4-րդ շորը ժողովուրդ, պոլնի կոմպլեկտ ունենք։ Գլուխների առումով բան չունեմ ասելու։ Այս մի գլուխը հիմա կվեկալեմ։ Ընդամենը այս ցելի ռուլետկայից 2 հատ միֆիկ գլուխ չեմ վեկալի։ Պահ, տեսար դու։ Դրանով բան չի փոխվում, կարևորը շորերը կա, ճիշտ է։ Ռամկեն վեկալեցի, որպես ապացույց, որ պոլնի դատարկել եմ ռուլետկան, ես դրա համար եմ միջայլոց։ Ու այն 2 հատ գլուխը ես կմտածեմ ընթացքում, եթե ինձ պետք կլինի
ռուլետկան կֆրցնեմ, կոպեկ կհավաքեմ, այդ երկու գլուխն կվեկալեմ։ Բայց չէ, մաքսիմում այն կարմիր գլուխը կարող վեկալեմ ու վсё։ Մի հատ արագի մեջ ռամկեն ստե փոխեմ ժողովուրդ ու հետո միֆիկները իր էմոցիայով սենց արդեն բան լոբիում կանգնած նայենք, մի հատ գնահատենք, մի վարքան գտնեմ, այս է ռամկեն։ Դնում ենք իսպոլզված ասենք շնորհավոր ես չեմ երգում, որովհետև երգելուց լավ չեմ։ Ուրեմն ժողովուրդ, էս է շորնա էս էմոցիայով, հետաքրքիր էմոցիա է, էս իր էմոցիան է, թզեց։ Ես հույս չունեի այս շորը վեկալելու, ուղղակի ինձ ստացվեց, որ 4 շորն անեցի, եթե անկեղծ ես 2 կամ 3 հատ շոր էի ուզում անել, բայց ստացվեց բոլորը։ Էսի սրա էմոցիան է ժողովուրդ այս շորի։ Ոմանք կասեն նմանա X կոստյում Վորոնի էմոցիային, բայց չէ, տարբերվում է, այլի Վորոններ են գալի, բայց լրիվ ուրիշ էմոցիա է իրականում ժողովուրդ։ Եթե լոգիկային մնա, ուրեմն բոլոր պարերը իրար նման է։ Այս կարմիր մումիան, սրա գլուխն էլ ենք անել ժողովուրդ ջան, այս կասկեքներ մի վարքյան, այստեղ է։ Էսա դնեմ, էսա, վсё։ Ու սրա էմոցիան եմ հիմա ցույց տալի ժողովուրդ, մի վարքյան գտնեմ, հա, էսա։ Տեսեք։ Էսի լա շատ ընտիր էմոցիա, չհամաձայնվեք։ Համաձայնվեք, որ շատ լավ էմոցիա է էսի։ Նու, եթե անկեղծ է շորը նու հա մումիային նման է, կարելի է մումիա ասել, բայց վсё-таки ինքը պետքան է մումիա չի, հա, ժողովուրդ, հələ կոմենտներում գրեք, ինքը մումիա է, թե չէ։ Էլի տենց բինտեր է վրան փաթաթած, բայց այդքան է չէ։ Էս էլ վերջին շորը, որի գլուխն էլ էր հանած, էս էլ սրա էմոցիան է ժողովուրդ, սրա գլուխն էր, որ ամենասկզբից տվեց, ու ամենավերջում էլ կրկնակի անգամ տվեց։ Իմ ջոգելով էսի ամենաթույն շորն է այս 4-ից ու իրանը ամենաթույն էմոցիան է։ Կոմենտներում գրեք ձեր կարծիքը, թե որ շորն է լավը, որ շորի էմոցիան է լավը։ Մի հատ հետաքրքիր է կարդամ, տենամ դուք ոնց եք մտածում, տենամ որ շորն է հաղթում ու ֆարաոնի վրա այս էմոցիան вообще ուղղակի դզում է, ոնց տենում եք։ Եթե վիդեոն նայել ես մինչև այս հատվածը, պրիզնա տարի, որ ինչ որ չափով քեզ այս վիդեոն հետաքրքրում է։ Կապ չունի առաջ տալով ես նայել, թե պրոստը միացրել ես ու նայել։ Ես ձեր համար կոնտենտ եմ անում, ծախսում եմ views-ի, նկարում եմ վիդեոներ, ձեզնից ինչ է հասնում։ Ձեր համար դժվար չի, իմ համար հաճելի է, որ ընդամենը պրոստը սխմեք լայքին, ու եթե չեք բաժանորդագրվել իմ ալիքին, բաժանորդագրվեք։ Իմիջայլից էս իմ ID-ն է ու իմ ակաունտին պոպուլյար ուղարկողներից մի քանի հոգու պատահական կընտրեմ, շատ քիչ, բայց views-ի կուղարկեմ։ Դե ինչ, այսօրվա համար այսքանը, կհանդիպենք, երբ որ կհանդիպենք։ I'm with Candace, TTTB, I'm by Hola, mi amiga. Bad bitches, they gotta check in with the queen. I'm the alpha, the omega, everything in between. Oh. Ride with the mob, I'm through Allah. Check you and me, and we get job.